Ոչինչ տարօրինակ չկա, ամեն ինչ գրում է հարթ, խաղաղ, նորմալ հունով։ Նիկոլ Փաշինյանն անում է այն, ինչի համար ինքը վարչատրվում է։ Եվ վարչատրվում է ոչ թե հայաստանյան իշխանությունների, պետական բյուջեից, այլ ազերիների կողմից։ Ցավոք սրտի, երբ որ ես ածականներ էի օգտագործում կամ ասում էի խնդիրների մասին, որոնք առկա էին, եւ քաղաքական ուժերը, եւ քաղաքական դեմքերը, բոլորը դեռևս հույսեր ունեին փայփայում, որ կարող է ինչ-որ բան լինել։ Երբ որ տարի ու կես առաջ մենք ձեր այս սրահում թաղում էինք Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանին, բոլորը մեզ մեղադրում էին, թե ես ինչ եք անում, ոնց կարելի է դες բան ասել եւ այլ եւ այլ։ Գիտեք, բայց զարմանալու ոչինչ չկա ախր։ Նիկոլը կոչված է դրա համար։ Նա երբ որ բռնազավթեց գործադիր իշխանությունը, դեռևս 2 տարի առաջ, արդեն պարզ էր, թե ուր է տանում ամեն ինչ։ Երբ որ բռնազավթեց օրենսդիր իշխանությունը, նրան դեռ օգնում էին քաղաքական ուժերը, դեռ օգնում էին ընդդիմության շատ ներկայացուցիչներ, հույս տալով, որ իրենց կողքով կշրջանցի Նիկոլ Փաշինյանը։ Եվ արդեն ուխտը չոքել է բոլորի դռանը, չգիտեք ինչի, բոլորը սկսել են բարձրաձայնել, վայ, վայ, ես ինչ է տեղ ունենում, տեղ է ունենում այն, ինչ Նիկոլը վաղուց դրա մասին ասել է։ Մարդը հոգեկան հիվանդ է, երբ որ մենք իրա հոգեկան հիվանդության մասին ասում էին, շատ լավ միջոցներ, կայքեր, հեռուստատեսություններ ընդորում ընդդիմադիր, մեր մուտքը իրանց եթեր արգելում էին, ասում էին բարեր եք ասում, որի պատճառով հետո մեզ կարող է փակեն, մեզ մեղադրեն, ընդդիմադիր ալիքները ձայներ էին տալի այնպիսի մարդկանց, իբրև թե կուսակցության ղեկավարների, որոնք տեսեք, ստորագրում են 5 րոպեում փախնում են, որովհետև իրաց պապաները եղել են այս երկրի ամենամեծ կոռուպցիոներները, բայց 130-ամյա կուսակցությունը գրում 130-օրականի հետ ինչ-որ փաստաթուղթ են ուզում ստորագրել, իսկ նույնիսկ այդ տարիք ունեցող կուսակցությունները ավանդական, չէին կարողանում հասկանալ ինչ է տեղի ունենում իրականում Հայաստանի Հանրապետություն։ Նորից եմ կրկնում, պետք է ընդունել եւ այս փաստերը այլևս մենք պետք է հրապարակենք, որ Նիկոլ Փաշինյանը հոգեկան հիվանդ է, եւ դա նրա մորից ժառանգապես փոխանցվել է իրան, որը 12 տարի բուժվել է հոգեբուժարանում, դենց էլ չի բուժվել եւ հոգեբուժարանում մահացել է, ողորմի իրան, 1000 ողորմի, հավատացեք, ես որևէ մեկի վատը չեմ ուզում, բայց դրանից հետո երբ որ այդ մարդը հոգեկան հիվանդության պատճառով գժի թղթով այսպես կոչված բանակից ազատվում է, բոլորը լեգենդներ էին հորինում, թե գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը սա, Նիկոլ Փաշինյանը նա, կան երևույթներ, որոնցից Նիկոլը ոնց որ սատանան խաչից վախենում է։ Հիշեք, ամեն անգամ երբ որ դատարանը պետք է որոշում կայացնի Քոչարյանին ազատել, բոլորը պետք է հետևեն, թե ինչ է տեղի ունենում Հայաստանում, հավատացեք, որ դրանից հետո Նիկոլայի մոտ այդ գիշեր տեղի ունենում հոգեխանգարմունք, եկել շատ սուր, շատ սուր։ Ասում են Տիկին Աննան իր ընկերուներին շատ հաճախ է պատմել, որ գիշերվա կեսին քրտնքի մեջ Նիկոլը վեր է թռնում երազից, եւ Աննային ձեն տալով ասում է, որ գիտես ինչ, Քոչարյանին ազատել էին, Քոչարյանին ազատել էին, դա եղել է սովորական օրերի, եւ Աննան, Տիկին Աննան, այդ մասին շատ իր մտերիմ ընկերուների պատմել, այդ մարդը վամպիր է, որը երբ որ Լուսնակը, գիտեք, չէ, վամպիրներ են առնակ խումերը, լիալուստի ժամանակ մարդիկ վատանում են, իր համար էլ Քոչարյանի ազատությունը դա լիալուսին է։ Մենք գործ ունենք հոգեկան հիվանդի հետ, որի համար օրենք, օրենսդրություն, իսկ այն 89 հոգին դրանք ոչխարներ են, ես բազմաթիվ անգամներ ասել եմ, ինձ ասում են, ինչ ես ասում, բա որ դատի տան, հետո դատի տան, հիմա եթե ոչխար են, ոչխարին ոչխարի անունով կոչելու, դատի կտան, ինչի կտան, դա ինչ է ական է։ Դուք մտածում եք այդ 89-ի մոտ ընդեղ թվում էր, թե մի երկուսը ընդեղ, մեկը Լեննագանից մի հատ աղջիկ կա, կին է, աղջիկ է, չգիտեմ, մի հատ Երևանից նախկին թղթակցուի կա, թվում էր, թե իրան համ հարցն են տալի, բա որ Վենետիկի կարծիքը հաշվի չենք առնում, համ էլ քվեարկում են, որտեղ Նիկոլը բոլորին ասել է, ով չի քվեարկելու կողմ, մանդատը դնելու է, սիկտիրը քաշի։